Գյումրու կենտրոնական հրապարակում նախատոնական տրամադրությունը մինչդեռ համայնքապետարանում արտահերտնիստ։ Արտահերտնիստը հրավիրել էր քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Օրակարգում մեկ հարց է 2 տասնյակից ավելի իրավական դաշտում գտնվող գործերով։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը գրություններ է ուղարկել Գյումրի համայնքի ավականուն, ներկայացրել առաջարկություններ Գյումրու քաղաքապետի թվով 24 որոշումներն անվավեր ճանաչելու և անվավերության հետևանքներ կիրառելու մասին պահանջներով ՀՀ վարչական դատարան հայցադիմումներ ներկայացնելու վերաբերյալ։ Դրանք պետական համայնքային շահերի պաշտպանության հայցեր են, որոնք առնչվում են Գյումրու նախկին 2 քաղաքապետերի՝ Վարդան Ղուկասյանի և Սամվել Բալասանյանի կայացրած թվով 24 որոշումներին։ Առաջարկություններում հիմնավորվել է, որ Գյումրու քաղաքապետի մի շարք որոշումներով խախտվել են պետության կամ համայնքի շահերը, ուստի անհրաժեշտություն է առաջացել պետական համայնքային շահերի պաշտպանության հայցեր ներկայացնել դատարան։ Խոսքը Գյումրու մի շարք շենքերին և հողատարածքներին է վերաբերում, որոնք օտարվել են օրենքի խախտումներով։ Այդ գույքերի թվում են Գյումրու Հոկտեմբեր կինոթատրոնը, Գորկու այգում գտնվող Օազիս ռեստորանի տարածքը, Սև Բերդն ու դրան հարակից հողատարածքները եւ այլն։ Մենք այս նիստը նախաձեռնելով եւս մեկ անգամ փաստում ենք, որ մենք հավատարիմ ենք մեր արժեքներին եւ համայնքից գողացվածը պետք է միանշանակ հետ վերադարձվի համայնքի։ Եվ այնուամենայնիվ ավականու խմբակցությունները պիտի պատասխանեն մի հարցի, իրենք Գյումրու եւ գյումրեցու կողքին են, թե կոռուպցիոն սխեմաներով գույքը սեփականացրածների։ Չնայած վերջնական ու իրավական որոշումը ավականին չի կայացնելու, բայց Բալասանյան Թաշինքը կողմ կքվյարկի նախագծին, նշեց Լուսինե Սանոյանը։ Կարծում եմ, մենք չենք այն ինստիտուտը, որը պետք է մեղավորների անուններ հնչեցնի։ Նախ կոչ կանեմ գործընկերներին գործընթացը չքաղաքականացնել եւ ավելորդ եմ համարում անձնավորված մեղադրանքների հրապարակումը։ Մեր թիմը հանձնարու է պաշտպանել Գյումրու և գյումրեցու շահը, և մենք կաշկանդված չենք որևէ հանգամանքով։ Բալասանյան Թաշինք խմբակցությունը կողմ է քվեարկելու այս նախագծին։ Մեզ համարել է առաջնային իրականության պարզաբանումը։ Իրականության պարզաբանումը բոլորի համար էլ կարևոր ու առաջնային է, բայց օրակարգն ու գործողությունները անհասկանալի է իր համար, նշեց ավագանու անկախանդամ Վարդևան Հակոբյանը։ Եվ դադախազությունը արդեն իսկ տվել է դադախազության հայց։ Ինչ էի ստեղ ուզում անել։ Հարյելի Բալասանյան Թաշինք։ Ինչին է կողմ գնում։ Ես եմ կողմ, ո՞վ է դեմ։ Ես ասի չի հանցագործներն են։ Մենք ստեղ անելիք չունենք անելու, Տիգին Հարությունյան ջան։ Ապրելու երկիր խմբակցության ղեկավար Կարեն Մալխասյանն էլ հայտարարեց, որ պետք է պարզ խոսել բնակիչների հետ, իսկ վերջնարդյունքի կոմպետենտությունը իրենց է չէ։ Մենք չենք մասնակցելու քվեարկությանը, քանի որ դիսկորոշումը հետևյալն է. մեզ չմասնակցելով, չհայտ ներգրավելով հնարավորություն կունենա դատախազությունը հայտ ներգրավել, որը ըստ Իս իրավական գործառույթը եւ կոմպետենտ մարմինը դատախազությունն է։ Մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ այս հարցով պետք է զբաղվի դատախազությունը։ Կես ժամը միջում, որից հետո ավականին քվեարկություն կատարեց, կողմ քվեարկեցին քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն ու Բալասանյան Թաշինքը։ Նշենք, որ նիստին չէին ներկայացել հանրապետական խմբակցության անդամները։ Իդեպ փոփոխություն կատարվեց ավագանու ԿՊ խմբակցության անդամների շարքերում։ Նախկին 5 անդամներին, որոնք վայր էին դրել իրենց մանդատները, փոխարինեցին ցուցակում ներառված այլ անդամներ։ Հրաչ Սահակյան, Հայկ Գաբրելյան, այսօր